Բարի ողջույն ժողովուրդ ջան։ Հանդիպեցինք նորից կրկին, եկեք այդ բառերը չօգտագործեմ մեր գրագետ ոսկեղեն, ես ոչ լեզվի դասատու եմ, ոչ դասախոս, ոչ էլ գրականագետը։ Ես ժողովրդավարի խոսում եմ, ամեն անգամ հետաքրքիր թեմա եմ ուզում գտնել, որտեղ ժողովուրդը հավոր հոգնած է, ոչ մի ավելի նոր ծանրաբեռնող ուղեղը, ծանրաբեռնող ոչ մի խոսակցություն հարկավոր չի։ Ուզում եմ մատչելի թեմաներ, բայց այնա, որ ես չեմ կարողանում հիշեմ, իմ ստրեսից է դա, չգիտեմ ասեմ ներող կլնեք, թե ոչ, բոլորի հետ էլ դա լինում է, որտեղ մարդ ենք ու տարեքս էլ շատ երիտասարդ չեմ։ Դրա համար գրում եմ ամեն ինչ, որ չմոռանամ, հետո չգնամ տուն ասեմ, վա, ես մի բանը չեմ ասել։ Ես ինքս եմ գրում, տանը գրում եմ, մտածում եմ ինչից կարելի է խոսել, ու որոշեցի այսօր խոսել կենդանիներից։ Քանի որ հիմա շատերը հիմա կենդանիներ պահում են, շուն ու կատուները ճիշտ են անում ու դա լավ բան է, բայց նաև սատկացնում են։ Ու շատ ես այդ մարդկանց անհոգի, անջիգար սրիկաներ կհամարեմ ու իրանք համարվում են տգետներ, որտեղ չեն հասկանում, որ եթե մի մարդ կարա գնա եկեղեցի աղոթ քանի, տիրոջը դիմի իր երեխեքի համար, բայց ձագերը, բայց շուն ու կատուն կենդանիները, ամեն ինչը, չէ որ դա էլ է տիրոջ ստեղծած։ Ին թռուցիկներին, հերթական թռուցիկներից էլ, ասեմ ձեզ, յուրաքանչյուր քայլ առանց սիրո ձեզ նյարդային կդարձնի։ Իսկ կենդանի սերը շունը նրա համար է, որպեսզի մարդուն սեր տա։ Իսկ կատուն մաքրելու համար է, էներգիան մաքրում է։ Հիմա կանդրադառնամ անդրակրկիտ ամեն ինչ ձեզ կկարդամ։ Արդարությունը առանց սիրո ձեզ դաժան կդարձնի։ Այն դաժան մարդիկ իրանք արդար չեն։ Մեջից ասումն է, որ դուրս է տալի, ու դա սեր չկա, սեր չունի այդ մարդը։ Բոլորը ընդունում են, թե ինքը ճիշտ սիրող է, եթե մարդը սիրի, չէ որ աշխարհը սեր է, Աստված սեր է, սիրելով ստեղծել է ամեն ինչ, այս վատ բաները չի կատարվի աշխարհից երեսին, աշխարհից։ Ճշմարտությունը, այսինքն իրականությունը, առանց սիրո ձեզ քննադատ կդարձնի։ Հիմա քանի որ սերը կորել է, մարդիկ դառել են քննադատ, ես չեմ ուզում քննադատ ասեմ, ուզում եմ ասեմ չարախոս։ Իսկ իմ աշխատանքից ելնելով, քանի որ ես շատ բաները բացասականներ ասում եմ, դա քննադատություն չի, դա չարախոսություն չի, դա ելք տալն է, ուղղություն տալն է, որտեղ աստրոլոգիան հիմնականը ես իմ աշխատանքի մեջ աստղաբանություն ասում եմ մարդկանց թերությունները, ու պետք է թերությունները անպայման ասվի, որպեսզի մարդը շտկվի։ Սա էլ է, դա էլ չմտածելուց է գալի, որ ասում են, անդադ ազգի վատ բաներ ես ասում։ Թող ինձ շատ սիրող լինի Հայաստան ու Երևան ու ժողովրդին, որտեղ իմ համար հեչ նշանակություն չի մարդը ռամիկ կլինի, թե մինիստր։ Առանց սիրո դուք մահացած եք։ Այս էլ այսօրվա իմ թռուցիկը սիրո մասին ու դրա համար էլ կենդանիներին եմ ընտրել, կենդանիների անցավ անգամ մոմերի մասին խոսեցի, հիմա էլ կենդանիների մասին, մի քիչ կհանգստանանք, հետո նորից կլինեն ձեր հեռախոսային զանգերը, ձեր հուզող հարցերի շուրջ կարող եք դիմել։ Կենդանիները մարդկանց վրա ազդում են որպես էներգետիկ եւ հոգեվոր օգնականներ։ Մասնակցելով կենսադաշտ, մաքրման եւ կայունացման գործընթացը, որը դրսևորում է սթրեսի եւ անհանգստության նվազեցման համար։ Այո, եթե մարդը կենդանիներին սիրում է, հատկապես կատուն, ստրեսը դուրս է գալիս։ Կենդանին էլ վերցնում է մեր բացասական էներգիան իր վրա։ Ու հենց այնպես չի կենդանիները, որ մարդկանց մոտենում են, փողոցում կա շատ կատուները գալի գցվում են, շները մոտ են, հենց այնպես չի, դա կարմիկական ծրագիր է համարվում։ Կենդանիները մեզ պետք են, մենք էլ իրենց ենք պետք։ Նրանք համարվում են հովանավոր կամ տոտեմները,
խորհրդանշում են որոշակի մարդկային որակներ եւ նրանց ազդեցությունը կարող է նպաստել անձնական աճին, այո, անձնական աճին, մարդը ինչպես կմեծանա, ինչպես կաճի, հատկապես երեխաների վրա դա շատ է ազդում։ Հիմա էլ այնքան ես ուրախանում եմ, որ տեսնում եմ Facebook-ով բավականին կադրեր են, վիդեոներ են բերում, թե շուն ու կատուները երեխաներին ոնց են սիրում ու երեխաները գրկի երեխաները, ծծկեր երեխաները ինչպես են կենդանիների հետ քնում ու ոնց են լպստում կենդանիները։ Պահապան են իրենց։ Կենդանի լավ է ասում, ով է բարի, ով է չար, եւ ամենքի մոտ չի գնում։ Այդ ասեմ էլ կա, որ ասենք մայրը վախենում է կենդանուց, այդ վախը փոխանցվում է այդ կենդանուն ու կարա հարձակվի երեխայի վրա։ Բայց երեխան չի վախենում, ծնողից է գալի վախը դեպի երեխան։ Ծնողից շատ բան է կախված կյանքում։ Կյանքը ինքը ծնողից, հատկապես մորից շատ բան է կախված։ Հենց հղիության օրվանից, որտեղ երեխան դաստիարակվում է բեղմնավորման օրվանից պորտալարի միջոցով։ Ու տենց շարունակվում է ամբողջ կյանքը։ Բայց պորտալարը կտրվել է արդեն ծննդաբերությունից, պետք է անջատ թողեն, 12 տարեկանից հետո անջատ թողեն։ Տեսեք, շեղվեցի մի քիչ, բայց դա կարևոր է, քանի որ ես մեջբերումներ շատ եմ անում։ Ու ոչ մի բանը պատահական ավելնորդ չի։ Կենդանիները կարող են զգալ մարդու էներգետիկ դաշտը, բացասական փոփոխությունները եւ օգնել մաքրել այն, միջև անգամ իրենց դրականով կիսվել։ Ընտանի կենդանիները նվազեցնում են սթրեսը, անհանգստությունը, վախը, միջև անգամ բարելավում տրամադրությունը եւ օգնում հաղթահարել միայնության զգացումը։ Այո։ Այն մարդիկ, ովքեր շատ են կենդանիներ սիրում եւ պահում են, իրանց մեջ միայնակություն կա, իրանք մենակ են, իրանք սիրո, կարող է ընտանիքը մի 10 հոգի մարդ լինի, բայց ինքը իրան միայնակ է զգում։ Ու սիրում անընդհատ, պաչիկներ անում այդ կենդանը, շուն կլինեն, թե կատու, դա սիրո կարիքն է ու իրեն միայնակ զգալու։ Կենդանիների խնամքը խթանում է կարեկցանքը, հոգատարությունը, պատասխանատվությունը, հատկապես երեխաների մոտ, որը դրական ազդեցություն է նրանց սոցիալական եւ հուզական զարգացման համար է։ Յուրաքանչյուր մարդ կարող է ունենալ հովանավոր կենդանի։ Դրանք տոտեմներն են, որը խորհրդանշում է նրանց ուրախությունը եւ օգնում է կյանքում։ Մարդու անձնական եւ հոգեվոր զարգացմանը զուգընթաց նրա տոտեմ կենդանին նույնպես կարող է փոխվել, նպաստելով ավելի ներդաշնակ միություն ստեղծմանը։ Ձիերը ու դելֆինները, ընտանի կենդանիները օգտագործում են թերապիայի մեջ։ Մենք շատերս գիտենք, որ դելֆինները ոնց է, նաև ձիերը ինչքան շատ են օգնում, հատկապես էպիլեպսիկով երեխաները։ Կենսադաշտի վրա ազդում են, ազդելու համար կենտրոնական նյարդային համակարգի խանգարումների դեպքում։ Հիշենք, կենդանիներ հենց այնպես մեր կյանք չեն մտնում, նրանք մեզ մոտ են բերվում որոշակի կարմիկ նպատակ կատարելու համար, նրանք բերվում են մեզ պաշտպանելու համար, ոմանք էլ որպես ուղեցույց, նրանք որոշակի առաքելություն են կրում կամ մենք ենք առաքելություն կրում նրանց վրա, նրանց կյանքում։ Հենց դա է, որ միշտ էներգետիկ կապ է լինում մեր միջև, հատկապես եթե հույզերով են ամրապնդվում եւ Տերը միշտ պատասխանատու է էներգետիկ վիճակի համար, կենդանու Տերը։ Ոչ միայն ֆիզիոլոգիականի գոյություն ունի խաչաձև կրակ, այսա կարևոր է, գոյություն ունի խաչաձև կրակ, հիմա կասեմ դա որն է, որը կենդանին կարող է հայտնվել այդ կրակի մեջ։ Դա իրական կրակ չի, դա էներգիան է, որը շատ ուժեղ է։ Կախարդական ազդեցությունները, շատ գուշակներ, մոգեր, վհուկներ,
իրենց մոտ կատուներ են պահում, հատկապես սև կատու են պահում։ Մոգականը հեռացնելու համար է։ Ամենատարածված երևույթն է, կատուները ամենից գայունն են իրենց տիրոջ կենսաբանական դաշտի բացակայության նկատմամբ եւ շատ հաճախ այն հեռացնում են պառկելով ցավոտ տեղում։ Կատուն կարող է գրավել չար աչքը, տեսեք, կատուն կարող է գրավել չար աչքը, անեծքը կամ իր տիրոջը ուղղված ցանկացած բացասական, երբեմն կարող է փրկել իրեն վնասելով, այսպես էլ է լինում, այո։ Գիտնականները պարզել են, եթե մարդ կարողանում է ճիշտ ընտրել ինչ կենդանի է իրան հարկավոր, նա կարող է փոխել իր կյանքը։ Ավելի գնահատելի են, քան սնունդը, միսը, կարագը, կաթը։ Եթե դու կարող ես ճիշտ կենդանի գտնել, որն է քո ճիշտ կենդանին, նաև տոտեմը դա մի քիչ սիմվոլիկ է, բայց դա ազդում աշխատող է, կյանքդ կփոխվի բոլորովին։ Կենդանիները հաճախակի են տիրոջը նմանվում։ Ես նկատել եմ շատ շները նկատել, որ նայում ես աչքերին եւ ես դեմքից կմախքի դասավորվածությունը նմանա իր տիրոջը, եթե երկար ժամանակ է պահում։ Այո, նմանվում են։ Ու մի հետաքրքիր բան եմ նկատել, որ ես ամեն ինչ եմ ուսումնասիրում, ամեն ինչ եւ շատ ուշադիր եմ, ընդհանրապես բնության մեջ, մարդկանց, քաղաքում, ուր գնում եմ, ամեն ինչին շատ ուշադիր եմ։ Իմ հայացքը տեսնում անեց բաներ, որ իմ կողքի մարդը կարող է դա չտեսնի։ Ես նայում եմ ինչ-որ մի կետի թվալով թե նայում եմ այդ ծառի, բայց այդ ծառի մեջ այնքան բան եմ տեսնում, այնքան կադրեր ա գալիս։ Եվ ինչ եմ գտել, մեր Հայաստանի շները, Հայաստանի շների հայացքը եւ Վրաստանի տարբեր են։ Մեր հայկական շները ուրիշ են, տխուր է, բոլոր մեր հայկական շների աչքերը տխուր են։ Իսկ վրացիների շները, որ նայում ես, իրանք այդ փողոցներում իրանք տների առաջ հանգիստ փռված կողքով կարան անցնեն, ոչ ոք չնեղացնի, ոչ ոք չխփի, քացով չտա։ Հագեցած է իրանց աչքերը, հագեցած են, իրանց նման են։ Վրացական շները իրանց նման են։ Ում հետաքրքիր բան էլ կա։ Ինչի մարդկանց միշտ թվում է, որ կենթանոց պետք է ռուսերեն խոսան։ Ինչի։ Իդի սուդա, պաշով։ Ինչի, բայց քանի որ հայերեն կարան ասեն։ Էդ էլ մտածեք։ Ինքներդ մտածեք, ես ուզում եմ ինչ ասում եմ, ամեն ինչը մտածել տա, որ մի քիչ մտածեք։ Բայց գյուղում այնտեղ ով է խոսում ռուսերեն, որ այդ շան հետ կարան ռուսերեն խոսեն։ Այս էլի հնուց սերմացել է մեր մեջ ռուսալեզուն։ Որտեղ ռուսները կենդանիներ շատ են սիրում, նրանք սենտիմենտալ ազգ են։ Մարդը կարող լինի մարդասպան, բայց ինք ունենա կատու, եթե իր կատուն կամ շունը հիվանդանա, ինքը կարող լաց լինի։ Տեսեք ինչ հետաքրքիր բան կա։ Եվ բացատրություն կա այդտեղ ամեն ինչում։ Մարդ չի կարող փոխել իր կյանքը, իր էներգիան, իսկ կատուն կարող է։ Կատուներ ու շները դա կարողանում են։ Պարզվել է, երբ մեծահասակները տանը շուն ու կատու են պահում, նրանք 28%-ը սկսել են վարժ քայլել, այո։ 28%-ը մեծահասակներից սկսել են վարժ քայլել, ով որ շուն ու կատու է, որ կենդանի է տանը պահում։ Իսկ ով որ չի պահում, շատ դժվարանում է քայլել, միջավայր կամ չի ուզում տեղից էլ վեր կենա։ Քան չունեցողները ավելի հաստատուն են քայլում, ովքեր տանը կատու են պահում, 30%-ը քիչ է սրտանոթային հիվանդություններ ունենում, հատկապես երբ որ դիաբետիկ են։ Գալիս կենդանին նստում է, կատուն, հատկապես կատուն նստում է այն մարդու այնտեղ է, որտեղ որ ինքը հիվանդ է։ Մինչև անգամ այն սլավոնների մոտ դա շատ կա, որտեղ նրանք կենդանասեր են, մեզ մոտ էլ արդեն մոդա դարավ, միգուցե սկսեցին հասկանալ, որ կարելի է շուն ու կատու սիրել ու պահել ու փողոցում անտերշներին կերակրել, որտեղ դա շատ մեծ բան է կերակրել կենդանը։ Երբ որ նոր բնակարան են առնում,
մտնում են նոր բնակարան ռուսները, սկզբից կատվին են ներս թողնում, նոր իրենք են մտնում, եւ կատուն, որը դատարկ սենյակ է, եւ կատուն, որտեղ որ գնում, քնում է, նստում, այնտեղ դնում են իրանց դիվանը։ Բացկաթոռ, բազմություն։ Միջև անգամ մարդիկ կենդանիները նկարելով եւ կամ այդ ձայները լսելով նրանք կարող են հանգստանալ ու խաղաղվել, այո։ Ու պետք չի գիտեք մտածել, եթե ասենք կարթնացել միտեղ շունը հաչում, վաղը յուրեմն մի վատ բան եմ լսում, պարտադիր չի, ինքը հաչումը կատու է անցել, կամ էլ իրանց գացնել է տալիս։ Իսկ շները, որ ոռնում են, էլի նորից մի մտածել կանպայմանված բաներ, իրանք լուսինը տեսնում են, ոռնում են գայլերի նման։ Դա հետո առանցին բացատրություն կա, հետո կասեմ դա։ Այդ էզոտերիկայով ամեն ինչ էզոտերիկայում բացատրությունն ունի։ Տիրոջ հիվանդությունները վերցնում են իրենց վրա ու կարող են մեռնել կենդանիները։ Դա հիմնական շներին ու ձերին է վերաբերվում։ Բայց կատուներ կա, որ իրանք ես որ կատուներ շատ են պահել, այդքանի այդ սեփական տանը ներքև ապրում ենք, այդ բակում միջև այդ շենքը կառուցեն։ Այնտեղ ես կատուներ ունեմ, փողոցի կատուներ են, այնքան պահեցի, արդեն դառան իմ տան կատուները, եթե ասեմ 15 կատու ունի, ու կատուները ձագեր էին ունենում։ Տղաց հրար է, գործի տեղի զանգ էր տալիս, մամ արդեն եղավ ձագ, ասում հա եղավ, 4 հատ, 5 հատ մի անգամից ունեն, ասում ձեր չտաց, ոչ մի բան չանեք, որ ես պետք է գամ ու բոլորին անուններ դնեմ։ Ու մեր կատուները բոլորը զարմանալի անուններ ունեին։ Ժիրո ունեինք, ժիրո, բանցիկ է կարմիր կապել, վզին ժիրոյի շեկլիկ էր ինքը, Իզոլդա, Թայսոն, Նազիկ, իմ տատին էլ կատու ուներ, անունը Նազիկ էր, մի կատյան ես դրեցի Նազիկ։ Նազիկ արդեն ծերացել էր, 10 տարի ապրեց ու գնաց ինքը ինձանից, գնաց, այնտեղ մենք դալան ունենք, գնում է դեպի դալանը շուռ եկավ ինձ նայեց, տխուր դանդակ գնաց ու գնաց, էլ չիմացա ուր գնաց, վերջինքը գնաց մեռնելու։ Ու մի բան էլ ասեմ, իմ համար դա տխուր է, բայց նորից էլի վերհիշում եմ, էլի մի կատու մեզ եղավ, Թայսոն էր անուն, ինչ էր Թայսոն դրել տղաս, ինքը սև էր, իր թաթերը սպիտակ են, բաքսորի նման, ու մի փոքրիկ ստեղ մուրուք ուներ էլի սպիտակ։ Երբ որ արդեն մեր տունն եղավ, մեր հետ ինքը բարձացավ վերև, ինքը օժիտ ուներ, խաղալումյաց ինձ երկար, կտորից օծ էր սարկած, այդ օծը գցում էր, խաղում էր իր խաղալիքներ, իր օժիտներ, մեր հետ բարձացավ վերև, ինքը մեր հետ ապրեց, ու մի 2 ամիս ապրեց, հետո թեմերը 2 հարկ էր, ննճարանները վերևներ, այդ երկրորդ հարկից, որ ես իջան ներքև, տեսնեմ ինքը խոհանոցի միջանցքի մեջտեղը պարկել է ու մեռել էր։ Բերանից ջուր էր եկել, փրփուր էր եկել։ Հետո իմացա, որ ինսուլտ է տարել։ Այդտեղ էներգետիկան կեղտոտ բաներ կային, որովհետև վաղուց էր ես մեր տան հարցը ինչ որ լինում էր, կեղտոտ էներգիա էր աշխատում, այդ կատուն վերցրեց իր վրա, որ մեծ բաներ չլինի։ Ես այնքան վստահ եմ, այս իմ կենդանիներով, այս իմ աստրոլոգիան ու իմ զգալով ու տղայի շատ են, որ ով որ եկավ իմ տունը վերցրեց ապրեց ինքը չի կարա, իրան շատ վատ բան կլինի այնտեղ։ Ինձանով ես բոլորին եմ շատ եմ այդ բան ասում։ Այն տունը, ովքեր որտեղ որ կենդանիներ են ապրում, եթե տեղ չար մարդիկ են գալի ձեռքը դնում, չար մարդիկ են գալի մտնում, ուզում են կեղտոտ վհուկություններ անեն, կեղտոտ բաներ, անեծքներ, չարանալ, նախանձել, այդ կենդանիներն իրանց կպատժեն։ Այո, կպատժեն, որտեղ ինչը որ կենդանին է պատժում, մարդը այդպես չի կարա պատժել։ Մի տղայի գիտեի, որ ինքը պատմում էր ինձ երեխա ժամանակ կատվին ընկերներով բակում կապել են ծառից ու քարերով խփում էին այդ կատեն քան մինչև սատկեց կատուն։ Հետո այդ տղան գնաց բանակ, իր մի աչքան տեղ վնասվեց ու դուրս եկավ, ինքը մի աչկանի է հիմա։ Արդեն ինքը ընտանիք ունի, երեխաներ ունի ու իր մի աչքը չկա։ Տեսեք կատվի պատիժը։
չի կարելի կատվին նեղացնել։ Այնքան մարդ կա քացով է խփում կատվին, շներին էլ խփում են, քարով են խփում։ Շունը ամինքի վրա չի հարձակվում, ինքը գիտի ում վրա կհարձակվի։ Քանի որ կենդանին տիրոջ հիվանդությունները վերցնում է իր վրա, արդեն դուք պատկերացրեք ինչքան ուժեղ էներգիա։ Շատ անգամ ես ասում եմ, եթե կատուն մուկ չբռնեց, նա ոչինչ չի անում։ Եթե մուկ էլ չբռնեց, նա ոչինչ չի անում։ Շունը նրա համար է, որպեսզի մարդուն տա սեր, հատկապես միայնակ հոգու, միայնակ մարդկանց համար։ Բայց կատուն այնքան բան է անում, որ ոչ մեկ դա չի կարող անի։ Դա մաքրում է տան բացասական էներգիան, ոնց որ մեր Թայսոնը արեց։ Կատուները, եթե նկատեք, իրանք պարկած են, հանգիստ քնած են տան, ու կարան նարտնանան, կարան միանգամից վեր թռնեն, տան մեջ վեր թռնեն, ցատկեն, ինչ որ մի բան է ոնց որ բռնում է։ Այդ հոգիներն է, չար էներգիան է։ Ինքը կարող է ինձ հայացքով նայես կողմ են կողմ, ոնց որ մեկը գնում է, բայց մարդ չկա, որտեղ անցնում է, հոգին անցնում է ու չար էներգիան է, դա կատուն մաքրում է։ Հենց այդ է, որ ասում եմ, ոչինչ չանի, բայց ինքը շատ բան է անում։ Շատ անգամ էլ ասում են կատուն աստու թաշկինա կա, ես Աստվածաշունչը շատ մանեկան դեղը տենց բան չգտա, չնայած ընդունում է, կատվի մասին կան դեղ Սուրբ գրքում գրված, եւ սլավոնական եկեղեցուներում, սլավոնների մոտ այնտեղ եկեղեցում կատու պահում են։ Մեզ մոտ կատու չեն թողնում եկեղեցի, ես մի քանի եկեղեցու տեսել եմ, որ քացով խփում է քահանան կատվին հանելա դուս, քանի անգամ նկատել եմ, բայց ինք էլի գալիս մտնում է։ Եղեկից եկեղեցի կա, ու դա նորմալ է։ Կատուն գիտի, որ պետք է մտնեն տեղ, որտեղ եկեղեցում շատ բացասական էգրեգոր կա, էգրեգորը եկեղեցում բացասական է, որտեղ այնքան մարդ այնտեղ մտնում, այնքան աղոտ կա, մենք չգիտենք ինքը ինչ այնտեղ մտել։ Եղել է, որ Տերը կատված կա ստացել ցերեկը, հետո պարալիզվում է Տերը աջ կողմից, ու գիշերը, որը 7 տարվա կատու է եղել, գիշերը նույն պարալիզված վիճակը, հենց նույն կողմը տալիս է կատվին ու կատուն սատկում է, որտեղ ինքը չի դիմանում, հարվածը շատ ուժեղ է լինում, ու 7 տարվա կատուն սատկեց։ Նույն տիրոջ հիվանդությունից, բայց Տերը ողջ մնաց։ Հիմա ես կուզենամ տոտեմների մասին ասեմ, քանի որ այդքան տոտեմ ասում, ամեն մարդ իր կենդանակերպ ունի, ու դա հենց այնպես չի, պատական չի, որ կենդանակերպերով է, բայց 4 կենդանակերպ չեմ գրել, որովհետև այդպես է, չասեք բոլորին ասեցիք, բայց մեզ չասեցիք։ Խոյերի մոտ տոտեմը բեգեմոտն է։ Հորթինը կոալան, այն դանդաղ շարժվող արջերն են։ Երկվորյակներինը քամելոնը, խեցգետինը գայլն է, առյուծը հենց առյուծն է, որտեղ արքան է ինքը համարվում կենդանիների, կույսինը փիղը, կշերքը շունը, կարիճինը օձը, տեսեք կարիճ օձ։ Ու ինչպես գտնի մարդ իր տոտեմը։ Երազներով, դուք կարող եք երազներում ասեք, խնդրեք, եթե մարդիկ միստիկ նշաններ են, դրանք հիմնական ջրի նշաններին են, ցուկը, խեցգետինը, կարիճը լինում է նաև աղեղնավորների մոտ, որոնց երազները կատարվել են, ջրհոսների մոտ էլ կան, իրանք էլ այդ ուժեղ կանխազգացումներն են, կարող են երազներով ուզել, որն է իմ տոտեմը, երազով գալիս է, ու շատ եղել է, ես ասել եմ մարդկանց եղել է բան ու գտել են իրենց տոտեմները, որն է։ Ցուկը, կարիճը, ջրհոսը, աղեղնավորը, տեսեք, ցուկը ջուր, կարիճը ջուր, ջրհոսը օդ, աղեղնավորը կրակ։ Այս տարրերները, սրանք են մարդիկ են, որոնք իրենց կարող են գտնել հենց երազներով։ Կարող են գտնել, որոնք են իրենց տոտեմները։ Այդ ինչ պետք անես, այդ կենդանակերպ արձանիկներ կարան, նկարներ կարան, ինչ որ սիմվոլիկ sense փոճորիկ բաներ պահել իրենց անկյունում, որ ինքը մնա, ամեն անգամ կարող եք սիրել, նկարներն ունենաք այդ կենդանիների, դնեք հիմա մագնիտա, այդ հեռախոսով հաչոցները, մլավոցները, ծիտիկներին է նաև այդ ձայները լսել, դրանք էլ են շատ օգնում։ Այսքան։
Էլ այդքան շատ ձեզ չձանձրացնեմ, այսքան ինչ որ ասեցի դեր Մարսեկու մտածեք, հետո ինքներդ էլ կարող եք Facebook-ով գրել, ինչը կարող եք գրել, ասեք այն ձայնային գալիս է, որն է դու որ նշանես, քո նշանի տակ որն է պատկանում քո տոտեմը կարող եք գտնել։ Հիմնական ասածս այն է, սիրեք կենդանիներին, իրանք մեր բարեկամներն են, սիրեք կենդանիներին, որ դուք միայնակ չեք մնա, ամբողջ էներգիան ձեր վատա, խոսեք հետը լսում ա ձեզ, հատկապես շները շատ են լսում, նայեք ու խոսեք, ինքը ձեզ կսիրի, ձեր էներգիան, ձեր ստրեսերը կհանի, խաղաղ ապրեք սիրելով կենդանիներին։